Քաղաքի մաքրման բարեկարգման միամսյակի մեկնարկը տրված է։ Մինչ համաքաղաքային շաբաթօրյակի օրը բնակիչներն ազատ են իրենց նախաձեռնությամբ ցանկացած օր իրենց բակերում կազմակերպելու շաբաթօրյակներ մաքրության օրեր, մանավանդ որ դրա կարիքը զգացվում է քաղաքի գրեթե բոլոր թաղամասերում ու բակերում։ Քաղաքի մաքրման բարեկարգման միամսյակը վաղուց ավանդույթ է դարձել, սակայն տարեց տարի դրա անհրաժեշտությունը չի պակասում, քանի որ շատերի մոտ դեռ զարգացած չէ սեփական բակի քաղաքի հանդեպ ունեցած հանրային պատասխանատվության զգացումը, ասում է քաղաքապետը։ Դրա վկայությունը համընդհանուր աղբն է, որ առկա է ամենուր, այդ թվում կենտրոնական թաղամասերում ու բակերում։ Չէ, ամբողջը կեղտա Զիբիլանոցը։ Ո՞վ է պատասխանատու նաև, ով պետք է մաքրի։ Մենք ժողովուրդը, սա ամենաառաջինը։ Առաջիկա օրերին քաղաքապետը հիմնարկ ձեռնարկությունների ներկայացուցիչների հետ կքննարկի շաբաթօրյակի անցկացման կազմակերպական աշխատանքները, թե որ կազմակերպությունը որ տարածքում է շաբաթօրյականելու։ Սակայն քաղաքապետը կարծում է, որ առանց բնակիչների անմիջական մասնակցության շաբաթօրյակը չի կայանա։ Նախաձեռնողը եւ հիմնական աշխատանքի բերկրողը Ալարգու քաղաքապետարանը եւ կոմունալ տնտեսության համապատասխան աշխատողներն են լինելու, բայց միջոցառումը կայացած երբեք չի կարելի համարել, եթե դա չուեցվի մեր քաղաքացիների ակտիվությամբ։ Եվ մեր կոչն ու առաջարկը մեր համակարգացիներին կարելի է նրանում, որ քան որ եղանակային պայմաններն էլ անկանոն են և անկայուն է եղանակը, գոնե լավ օրերը օգտագործեն ըստ թաղամասերի նման աշխատանքներ կազմակերպեն, մենք էլ մեր աջակցությունը կցուցաբերենք։ Շաբաթօրյակի անցկացման համար քաղաքապետարանը նախատեսում է լրացուցիչ աշխատողներ ներգրավել, պատրաստակամ է տրամադրել աշխատանքային գործիքներ, ինչպես նաև հավաքել շաբաթօրյակից հետո կուտակված աղբը, սակայն չի պատրաստվում մաքրել շենքերի նկուղներում տարիներ շարունակ կուտակված աղբը, որը բնակիչները սահմանված վայրում թափելու փոխարեն լցրել են շենքերի նկուղները։ Եթե որևէ շենքի նկուղում կամ շենքի առաջի հարկի բացվածքում աղբակույտ կա, այդ բացի շենքի բնակիչները որևէ մեկը մեղավորություն չունի։ Սարահարթի 3-ի 9-ի շենքի տակի աղբը դեպետ թաղամասից չեն տարել, հենց շենքի բնակիչներն են տարել։ Ու ես միշտ այդ հանդիպումների ժամանակ մի հարց եմ տվել մեր համակարգային տվյալ շենքի բնակիչներին, ընդ որում աղբամաններն էլ մի 5-10 մետր հեռավորության վրա տեղադրած են։ Եթե ընդամենը անպատասխանատվության ու ալարկոտության դրսևորումը ևս 5 կամ 10 քայլ շարունակել եւ այդ պարտերը իջեցնել աղբամանը, ավելի հարմար են գտել այդ բացվածքում աղբը նետեն ու անցնեն։ Մենք եթե այդ տարածքում ինքնուրույնաբար մաքրման աշխատանքներ կատարենք առանց շենքի բնակիչների մասնակցության, առավելագույնը 1 շաբաթ հետո նույն պատկերն է առնում։ Քաղաքապետարանը շաբաթօրյակի անցկացման համար համայնքային բյուջեից նախատեսում է ներդնել 500 000 դրամ, եւս 1 900 000 դրամ էլ նախատեսված է քաղաքի կանաչապատման նպատակով ծառերի ուտփերի ձեռքբերման համար։ Մասնավորապես ծառատունք է նախատեսված Էնգելս թաղամասի նորակառույց Բոսայգում, ծառեր թփելու ծաղիկներ կցանվեն քաղաքի տարբեր հատվածներում։ Արդեն մենք գնման գործընթացներն ենք սկսել, նախատեսում ենք ձեռքբերել բավականին լուրջ քանակություն ծառերի, կանադական հացենի 70 հատ, կիպարի 80 հատ, արդի թփեր եւ այլ թփա եւ ծառատեսակներ։ Եվ որպեսզի ապրենք մաքուր միջավայրում եւ մաքուր քաղաքում, անհրաժեշտ է միասնաբար մասնակցել քաղաքի մաքրության գործին, ավելին պահպանել այդ մաքրությունը։ Համաքաղաքային շաբաթօրյակը նախատեսված է ապրիլի 18-ին։ Նատալիա Հուսյան, Վահե Աղամյան, Լուրեր։